չեմ թողի, որ խոսքի մի հատ ինչ որ մի բանի համար ես սովված մնամ կամ իմ երեխեն գա, ասի, ասենք, չգիտեմ ինչ կամ վերջը, մի հատ պրոբլեմ ունենամ, ես կարող եմ իմ փողը ստեղծեմ, ես իմ կոմֆորտը ստեղծել եմ, որ կարողանամ մեքենա ունենամ, որ քշեմ։ Ես միշտ ես դե կոնկրետ Հայաստանում 10 տարվա պրավա եմ ունեցել, 10 տարվա պրավից դանին թող բացեն, իմ ամենամեծ բանը որ ելել է, ռեմենն ա ելել, որ իմ վրա գրել են։ 10 տարվա մեջ ոչ մի տենց ոչ մի բան չեն կարել, որ այսինքն բռնի պրոստը անջատին էլի, այն որ 100-200 հոգի ենք, բռնին են 120-ին հանին արանքից, մնացինք խոսքի քիչ մարդով, էս է դե նորմալ է, էլի մեկ-երկու գնանք թողենք այդան, չէ, բայց չէ, այդպես չի դառնալու, դառնալու։ Տես չի լինի, կապ չունի դա։ Ես ունեմ, հա, ես ունեմ, հա, հա։ Ես մերոնց չեն տվել, նախ Արցախից չեն տվել։ Մտել է, մուծել է, գնացել է, վերցրել է։ Նորմալ է, Հայաստանում զրկվածներին տալու են։ Փաշինյանին ընտրել եք մուծել։ Ես պրոստը Ես չեմ ընտրել Փաշինյանին վարորդական իրավունքի համար։ Ոչ, ես ընտրել եմ ընտրության համար, նու ես չեմ էլ ուզում իմի ասեմ, ես ում եմ ընտրել կամ вообще իրան ընտրել եմ, թե չեմ ընտրել կամ вообще ինչ որ մեկին ընտրել եմ, թե չէ, ես ոչ ոք ունե չեմ ընտրել կոնկրետ ես անձամբ։ Ոչ ոքու չեմ ընտրել։ Բայց այդ ինչ կապ ունի։ Հիմի եթե եկել ենք խնդրանքով մեր նա մեր վարչապետն է հալնում գոռում էր սիրում եմ ձեզ, եթե ոնց է սիրում, տենց կիսատ պռատ։ Ձեր կարծիքով խտրականություն է։ Հա, իմ կարծիքով չէ, ձեր կարծիքով ոնց է, հիմի դուք ոնց եք նայում, ասենք այսինքն ես Հայաստանում կարամ խախտում անեմ խմած, ասենք մի տարի հետո եթե իմ պրավեն վերցեմ, Ռուսաստանում ավելի խիստ եք պատժում, որ Ռուսաստանում դուք կոնկրետ չգիտեք էլ դա ճիշտ է, թե չէ, կամ ես դե դատա, որ ինձ բռնեցին տարան բան, դատերի վաղ դե բանի, քրեական գործ որ բացին, դատավորին ասում եմ, պարոն դատավոր, ասում եմ, անօրինականություն ա ելել, այդքան է ճիշտ, առողջություն։ Ասում եմ, անօրինականություն ա ելել, դատավորը հենց գոռում է, ինչ չի դա կրկնում, ես տենում եմ, ասում եմ, ես քո քաղաքացին եմ, իմ հանդեպ ապօրինություն ա ելել օտար երկրում, ես հիմի ստեմ, ես հիմի իմ երկրի, իմ կա, ասենք, այս դատական պրոցեսի մեջ ես իրավունք չունեմ ոչ մի բան, ինչ չի դա կրկնում, զրկված է, всё, ոչ լսին, ոչ բան, ոչ вообще, ոչ մի բան, տենց ոնց որ տենց է պետք է լինել, տենց է պետք է լինել, ես հիմի կոնկրետ ասում եմ, ասենք, եթե չտանել, մեկը ես քշելու եմ, պրոստը չեմ ուզում հանցագործ դառնալ։